Բարի օր, ժողովուրդ ջան։ Ես հիմա գտնվում եմ քաղաք Ծաղկաձորում։ Ահա և հյուրատան երկրորդն եմ կառուցել։ Գրեթե պատրաստ է։ 95 ավել տոկոս պատրաստ է, մի քիչ գործ ա մնացել, հեսա կվերջացնեմ, այդ տեղը կհանձնեմ։ Մի փոքր հաշվարկ եմ ուզում ձեզ հետ անել այն տնակների մասին, ովքեր 70 հազարով, չգիտեմ, 90 հազարով տուն են պատրաստում։ Ես մի հատ հատակի գինն եմ, մենակ հատակի փայտի ու մնացածի գինն եմ ասում ու պատուհանների, որ արդեն 90 հազարն ավել է։ Էլ չեմ ասում մնացած մեծ-մեծ գործերը, իրար հետ մի հատ հաշվենք։ Տախտակը 1 քառակուսի մետրը 6500-ից 7000 մետր, ինքը ատկոտներով 4 հաստության տախտակ է, երկաթե կոնստրուկցիան դրա հետ ընդհանրապես կապ չունի։ Վարպետը 2000 դրամ խփել է, ունի 150 դրամի շուրուպ է գնում, տեխնոպլեքսը 2400 դրամ է, 1 քառակուսի մետրը, 150 դրամի չափ շուրուպը, 1500 դրամ վարպետը, 7000 դրամ լամինատի 1 քառակուսի մետրն են գնում, մի 100 դրամ գուբկեն է, պլենդուզի հետ խփելը վարպետն ուզում է մոտավորապես 7500 դրամ։ Մուտքի դուռը բավականին որակով դուռ է, 270 հազար դրամ են գնել, տուալետի դուռը 130 հազար, ապակուց երկու կողմանի դուռը 170 հազար, սաունայի դուռը 130 հազար, տանիքը տրիպլեքս ապակիով է, 640 հազար է տեղադրելով, ինքը շատ խեժեր բան է, իր կապցներով, բանով որ կոնդենսացիա ունի, ջուրի թափթիթի։ Դե էս վիտրաժ ապակիները ամբողջովին մեկ կտոր է, ալի կարած, շումի ապակիներն են, ընդհանուր իրար հետ, ժողովուրդ ջան, ապակիները մեկ էլ հատակը կազմում է 1 քառակուսի, 37 քառակուսի է տնակը, 1 քառակուսի մետրը կազմում է մոտավորապես 95 հազար դրամ։ Ապակիները, դռները ու հատակը։ Կոնստրուկցիան, կրիչ, փայտ, ոչ մի բան չհաշված։ Դուք արդեն ձեր մեջ հաշվարկ արեք, 70 հազար դրամով ինչ կարաք ունենաք դուք, ոչ մի բան, էս տնակի 5%-ը չի լինի։ Էս էլ են մարդկանց համար, ովքեր որ ասում են 70 հազարով տուն և այլն, և այլն։ Հատակի գումարը առանց կոնստրուկցիայի, կոնստրուկցիան հաշվում ես միշտ թիվ ա տանում։ Հատակի գումարն է, ապակիների, դռների գումարն է։ 95 հազար դրամ պլյուսով գումարը կազմեց։ Մի խոսքով, լավ օր ձեզ, ժողովուրդ ջան։ Նմանատիպ գործերի համար կարող եք զանգահարել, համարը կթողնեմ։ Ջրատներ, հյուրատներ, սաունա, ամեն ինչ։ Սաունան դեռ ոչ վերջացված չի, բայց բան էլ չի մնում, որ վերջանան։ Մի խոսքով, լավ օր ձեզ, սաղմերը տանեմ։ Կհանդիպենք, վերջնական կնկարեմ, վերջացնել եմ 2-3 օրից կտեսնեք։